Բարև ձեզ, բարև ձեզ, սիրելի բարեկամներ։ Ես ողջունում եմ երաս մոգական, հրաշալի ալիքի բոլոր մշտական հետևորդներին, նաև նրանց, ովքեր առաջին անգամ են դիտում աստրոմագիա և թալիսմաններ այս հրաշալի ալիքի հաղորդումները, որտեղ ես ներկայացնում եմ զանազան մոգական հնարքներ, արարողակարգեր, կյանքի ամենատարբեր ոլորտները շտկելու և բարելավելու համար։ Սիրելի բարեկամներ, ովքեր առաջին անգամ են դիտում այս հաղորդումը, ես խնդրում եմ ձեզ անպայման բաժանորդագրվել, որովհետև այստեղ ես ամեն շաբաթ ներկայացնում եմ շատ օգտակար հնարքներ, օգտակար խորհուրդներ եմ տալիս և համոզված եմ, որ դրանք անպայմանորեն ձեզ պետք կգան կյանքում և որպեսի բաց չթողնեք այս խորհուրդները, այս բոլոր հաղորդումները անպայման բաժանորդագրվեք։ Սիրելի բարեկամներ, գիտեք, որ լուսինը մարուղ է, այսինքն արդեն դուք գիտեք, որ ամսի 21-ին տեղի ունեցավ լիալուսինը և ահա այսօր սեպտեմբերի 26-ն է և լուսինը մարուղ է։ Լուսինը շարնակելու է մարել մինչև հոկտեմբերի 6-ը և հոկտեմբերի 6-ին տեղի կունենա, սիրելի բարեկամներ, նորալուսինը։ Եվ ահա ես առաջարկում եմ ձեզ ակատարել այն արարողակարգերը այս ընթացքում, որոնք առավելապես ցանկալի է կատարել հենց մարող լուսնի ժամանակ, այսինքն այն բոլոր արարողությունները, որոնք ապված են ինչ-որ անցանկալի երևույթներից ազատվելու, ինչ-որ բացասական էներգետիկական երևույթները ձեր վրայից մաքրելու, վերացնելու և այլն։ Այսինքն հիմնականում մենք անելու ենք այն արարողությունները, որոնք կոչված են ձեզ ազատագրել ամենատարբեր անցանկալի երևույթներից և էներգիաներից։ Դե, եթե դուք հիմա եք դիտում այս հաղորդումը, այսինքն այս տարի սեպտեմբերի 6-ը մինչև հոկտեմբերի 6-ը դուք կարող եք կատարել այս արարողությունները, եթե ուրիշ ժամանակ եք դիտում, ապա անպայման պետք է տեսնեք, թե երբ է լուսինը նվազում և այդ ժամանակ անեք այս արարողությունները։ Իսկ այժմ, սիրելի բարեկամներ, ես ուզում եմ ձեզ ներկայացնել բնակարանը, տունը, ձեր կացարանը, այսպես ասած բացասական ազդեցություններից ազատելու ուղված մի հետաքրքիր արարողակարգ, որը շատ կնպաստի ձեր տան էներգետիկայի բարելավման, այսինքն եթե տանը դուք զգում եք ինչ-որ ներկայություններ, անգամ ինչ-որ դուք վատ եք ձեզ զգում տանը, ինչ-որ ճնշող վիճակներում եք հայտնվում տանը, ձեր տանը, ապա անպայման այս արարողակարգը պետք է կատարել և առհասարակ, անգամ այսպես պրոֆիլակտիկ նպատակներով ցանկալի է անել այս արարողությունը, գիտեք ինչու, որովհետև մշտապես մենք կուտակում ենք այդ բացասական էներգիաները, տարբեր մարդիկ կարող են գալ մեր տուն, որոնք ոչ միշտ այսպես բարյացակամ են տրամադրված, կարող է դուք տարբեր հույզեր, տարբեր ապրումներ ունեք, բացասական ունենում եք, այսինքն դե բնական է կյանքի ընթացքում, այդպես չի լինում, որ բոլորը միշտ լավ տրամադրությամբ, սենց ուրախ զվարթ են ապրում, այդպես չի լինում, չէ, մենք ունենում ենք ինչ-որ ապրումներ, տարբեր վատ մտքեր, բացասական ինչ-որ իրադարձություններ են տեղ ունենում տանը, դա բնական է, այսինքն կյանքի ընթացքում այդ ամենը բոլորի հետ է կատարվում, այսպես։ Եվ որպեսզի ազատագրվեք այս բացասական էներգիաներից, ուժերից, եթե տան վրա կանչ-որ վատ այսպես գիր, նավս, չարաչք է կպել և այլն, ահա այս արարողությունը չափազանց բարենպաստ է և դրական ազդեցություն կունենա ձեր
տան վրա ձեր տան էներգետիկա վրա, դուք ավելի լավ կզգաք ձեր տանը։ Ինչ արա, սիրելի բարեկամներ, ես բազմիցս խոսել եմ խոտաբույսերի այսպես մոգական հատկությունների մասին։ Այս արարողությունը մենք անում ենք ուրցի օգնությամբ, ուրցը, սիրելի բարեկամներ, ահա, անուշաբույր մեր ուրցը, դե գիտեք ուրցը իհարկե, շատ չներկայացնեմ, շատ օգտակար խոտաբույս է, սիրելի բարեկամներ, շատ ինքը բազմաթիվ այսպես դրական բուժիչ հատկություններ ունի, բայց բացի այդ դրական բուժիչ հատկություններից ուրցը, ինչպես նաև մյուս խոտաբույսեր, բազմաթիվ այլ խոտաբույսեր հնում օգտագործվել են ոչ միայն որպես իբրև դեղաբույս, այլ նաև մոգական արարողակարգերում են օգտագործվել, որովհետև գիտեք, որ նրանց էներգետիկական վիբրացիաները բավականին հզոր են և ունակ են այսպես տարբեր էներգետիկական արարողակարգերում իրենց գործուն նշանակությունը դերը կատարելու։ Ուրցը ունի նաև մակրագործող հատկություն, սիրելի բարեկամներ։ Ինչ է անհրաժեշտ ուրց, դու կարող եք իհարկե վերցնել մանրացված ուրց, ու ես էստեղ մի քիչ մանրացրել եմ հարմարության համար, սիրելի բարեկամներ, ահա ես մանրացրել եմ ուրցը, դուք տեսնում եք, մի փոքր աղ, դուք ես վերցրել եմ ծովի աղ, դուք կարող եք վերցնել նաև սովորական կերակրի աղ ձեր տնից, մի փոքր այսպես աղ, վերցնում եք հրակայուն աման, սիրելի բարեկամներ, ամանը անպայման պետք է լինի հրակայուն, որովհետև մենք վառելու ենք այդ ուրցը, այսպես ծխացնելու ենք տան մեջ, և այդ պատճառով պարտադիր պետք է հրակայուն լինի ամանը, աղը պետք է լցնել այս ամանի մեջ, որտեղ մենք անցկացնելու ենք մեր արարողությունը, այստեղ լցնում ենք աղը, այնուհետև լցնում ենք ուրցը, կարող կամ ամբողջությամբ կամ լցնում ենք ուրցը, ահա, լցնում ենք ուրցը, սիրելի բարեկամներ, ահա, այսպես է ստացվում, և ինչ է անհրաժեշտ անել, անհրաժեշտ է նաև այս արարողության մեջ դուք կարող եք օգտագործել ձիվի սիլ, սիրելի բարեկամներ, ահա, սա կոչվում է հայերեն հեղինեի կղմուղ, հիմնականում սա էլ է շատ հետաքրքիր և օգտակար բուժիչ հատկություններով օժտված բույս, օգտագործում է հիմնականում արմատները, և ռուսերեն կոչվում է ձիվի սիլ, ինչու, որովհետև ձևից սիլ, այսինքն իննը ուժեր, նա օժտված այդ իննը ուժերի զորությամբ և նաև ունի հզոր մակրագործող հատկություն, դու կարող եք գտնել սա դեղատներում, դե եթե գտնեք շատ լավ, եթե ոչ կարող եք միայն ուրցով անցկացնել այս արարողությունը, այսպիսի տեսք ունի ձիվի սիլը, սիրելի բարեկամներ, ահա դուք տեսնում եք, և սարանք արմատներն են, հա, ձիվի սիլի, և մենք կարող ենք այս արմատները, սիրելիներս, ուրեմն նաև խառնել ուրցին, որպեսզի ստանանք ավելի լավ արդյունք տունը մաքրելու անցանկալի էներգիաներից, ահա, մի փոքր շատ պետք չէ, այսպես մի փոքր ավելացնում ենք ձիվի սիլը, և այնուհետև սիրելիներս պետք է այս խառնուրդը այրել, կարող եք այսպես, ուրցը պարտադիր պետք է չոր լինի, սիրելի բարեկամներ, թարմ քաղած ուրցը այս արողության մեջ չէ կարող օգտագործել, որտև այն չի այրվի, իսկ մեզ պետք է որպեսի այն այրվի, շատ հետաքիր բույր է տարածվում այս խառնուրդից, շատ հաճելի բույր է, ասեմ ձեզ, այսպես ահա պետք է
Varvi. Ինչևիցե ծուխում սկսելու է այս խառնուրդը ծխալ։ Եվ ահա, երբ որ դուք նա սկսի լավ ծխալ, դու կարող եք ավելացնել նաև քարածուխ մի փոքր, որպեսզի այս խառնուրդը ավելի լավ սկսի վառվել, հա։ Քիչ դժվար է սկզբում վառվում, բայց այնուամենայնիվ այս խառնուրդը այսպես ծխալու է, սիրելի բարեկամներ։ Ահա, երբ խառնուրդը սկսի ծխալ, դուք պետք է ձեր բնակարանը այսպես ծխացող այս խառնուրդով խոտաբույսերի շրջեք ձեր բնակարանը 3 անգամ, և հրավիրում եմ ձեր ուշադրությունը, որ պետք է դա անեք ժամացույցի սլաքի հակառակ ուղղությամբ, այսինքն քան որ մենք ուզում ենք վերացնենք ինչ-որ բան, ոչ թե ժամացույցի սլաքի ուղղությամբ, այլ հակառակ ուղղությամբ ենք անում։ Գիշ դժվար է վառվում, բայց այնուամենայնիվ փորձեք ավելացնել այս խառնուրդին նաև քարածուխ, և համոզված եղեք, որ շատ ավելի լավ կայրվի այն։ Երեք անգամ պետք է ժամացույցի սլաքի հակառակ ուղղությամբ այս խառնուրդով այսպես մենք ծխացող այս խառնուրդով այսպես մենք շրջենք մեր բնակարանի շուրջը, և դրանից հետո մոտենում եք մուտքի դռանը, բացում եք դուռը, դնում եք շեմին այս ամանը, ծխացող ամանը, այո, ծխացող ամանը, և այսպես ինքը կամած կամած ծխում է ուրցը, պետք է լավ չոր լինի ուրցը, սիրելի բարեկամներ, նախորոք, դա ես ձեզ զգուշացնում, ցանկալի է նաև լավ մանրացնել, որպեսի ավելի լավ վառվի, հա, նոր սկսեց ինքը ծխալ, և բացում եք մուտքի դուռը, դնում եք սաշեմին, և 3 անգամ արտասանում եք հետևյալ խոսքերը. Տիեզերական զորություններ, դուք որ հովանավորում և ուղորդում եք ինձ կյանքում, խնդրում եմ մաքրեք այս բնակարանը բոլոր չար ներկայություններից և ուժերից, և պաշտպանեք այն դժբախտություններից, աչքից, նավսից և գրից, ամեն։ Ահա այս խոսքերը պետք է արտասանել 3 անգամ, դրանից հետո, սիրելի բարեկամներ, պետք է այսպես թափ տալով դուք խառնեք ուրցը աղի հետ, դե ոչ մի դեպքում իհարկե ձեռքով չի կարելի անել սա, կարող եք ինչ-որ փայտով, հայտեք թալով այսպես խառնել, և որպեսի աղը միախառնվի այդ վառված ուրցի հետ և ձիվիսիլի հետ, այս կղմուխի եղնի, կղմուխի հետ, ահա այսպես, և այդ խառնելուց հետո դա պետք է դուք անմիջապես դուրս բերեք տնից, ինչքան հնարավոր է տանից հեռու, և թափեք այն հողի վրա, սիրելի բարեկամներ, դրանով իսկ դուք կազատեք ձեր տունը այդ չար, բոլոր չար ներկայություններից, ցանկալի է այս արարողությունը կրկնել 3 ամիսը 1 անգամ, և դուք կտեսնեք, որ անմիջապես այսպես այդ բացասական
չար ուժերը վերանում են ձեր տնից, կարող է դուք զգաք այդ ներկայությունները, ինչ-որ ձայներ, անհանգստություն առաջի օրերին այս արարողությունը անցկացնելուց հետո, բայց հետագայում դուք ավելի հանգիստ և ներդաշնակ կապրեք, սիրելի բարեկամներ, քանի որ սա հզոր արարողություն է վարձական ազդեցություններից ազատվելու համար։ Այսքանը, սիրելի բարեկամներ, հույսով եմ իմ ներկայացրած արարողակարգը ձեզ դուր եկավ և անպայման փորձեք կհամոզվեք արդյունավետության մեջ։ Ես ցանկանում եմ ձեզ երջանկություն և առողջություն, կհանդիպենք։